Ազգային ժողովի մեծարգո փոխնախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, այսօր այս ամբիոնից հարկ եմ համարում անդրադառնալ երեք պետական վերահսկողական ծառայության տարածած հայտարարությանը, որը նրա մասին էր, թե ինչպես է Շիրակի մարզի Անի համայնքում գումարներ գրպանվել։ Եվ այսպես, Անի համայնքը 2018-ից 21 թվականներին իրականացրել է 9 սուբվենցիոն ծրագրեր, պետական բյուջեից ստանալով ընդհանուր 278.086.800 դրամ գումար։ Պետական վերահսկողական ծառայության իրականացրած մշտադիտարկման ընթացքում պարզ է դարձել, որ 2020-21 թվականների ընթացքում Անի համայնքի Լուսախփյուր բնակավայրում սուբվենցիոն ծրագրի շրջանակներում իրականացվել են ջրամատակարարման ներքին ցանցի կառուցման աշխատանքներ։ Ջրագծի կառուցման համար ընդհանուր առմամբ հատկացվել է 71.749.000 դրամ, որից պետական բյուջեից սուբվենցիոն ծրագրի համար տրամադրվել է 52.444.000 դրամ։ Մինչդեռ պարզվել է, որ Անի համայնքի Լուսախփյուր բնակավայրի ջրամատակարարման ներքին ցանցի կառուցման աշխատանքները կատարվել են նախագծանախահաշվային փաստաթղթերից շեղումներով, օգտագործվել է անորակ հումք, որի արդյունքում ջրամատակարարման ցանցում առաջանում են վթարներ և այն լիարժեք չի շահագործվում։ Արդյունքում Լուսախփյուր բնակավայրի ջրամատակարարման ներքին ցանցի կառուցման աշխատանքները լիարժեք չեն կատարվել, և պետության հատկացրած միջոցները ծախսվել են անարդյունավետ և ոչ նպատակային։ Լուսախփյուր համայնքի սիրելի բնակիչներ, հենց այս պատճառով է, որ այսօր ձեր գյուղի 70% զրկված է խմելու ջրից։ Մինչդեռ նորից եմ կրկնում, պետությունն այդ խնդիրը լուծելու համար անհրաժեշտ գումարը տրամադրել է, որը սակայն այդպես էլ նպատակին չի ծառայել։ Հաշվի առնելով կատարված մշտադիտարկման արդյունքները, բավարար հիմքեր կան ենթադրելու, որ իրավասու պաշտոնատար անձինք առերևույթ թույլ են տվել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքով նախատեսված արարքներ, որոնց հետևանքով էական վնաս է պատճառվել անձանց իրավունքներին, ինչպես նաև պետության օրինական շահերին։ Մշտադիտարկման ընթացքում հայտնաբերված նշված դեպքերի վերաբերյալ տեղեկություններն ուղարկվել են գլխավոր դատախազություն։ Հարգելի անեցիներ, հաշվի առնելով վերը նշված է և ոչ միայն, լիահույս եմ, որ մարտի 26-ին կատարելու եք ճիշտ ընտրություն, որպեսզի այսուհետ համայնք եկող գումարները ծախսվեն նպատակային, որպեսզի ունենանք օրեցօր զարգացող համայնք և կյանքի անհամեմատ բարձր որակ, որը մեր քաղաքական ուժը երաշխավորում է։ Շնորհակալ եմ։